Վարդանիկին ձերբակալելու համար գնում են ավելի շատ թվով մարդիկ, դիմակավորված մարդիկ եւ այլն եւ այլն։ Ես օրինակ պատկերացնում եմ, թե ինչ կարա անցնի ուժային համակարգի կոնկրետ ղեկավարի մտքով, երբ որ ինքը կոնկրետ խումբ է ուղարկում Վարդանիկին ձերբակալելու եւ կոնկրետ խումբեր ուղարկում, օրինակ, էկոնոմիկայի նախարարությունում, երբ որ Վահան Քերոբյանը նախարար էր, այնտեղ խուզարկություն անելու։ Իմ համար լրիվ ակնհայտ է, որ Վարդանիկին ու նրա հետ կապված ամբողջ պատմությունը, երևի տենց տասնյակի հասնող նրա կլանի հետ կապված սպանություններ, տարատեսակ դանակահարություններ, մարդկանց կողոպուտ, մարդկանց գողություն ընդհուպ մինչև այդ ամեն ինչը, երբ որ դնում հակադրում ես օրինակ էկոնոմիկայի նախարարությունում անցկացվելիք խուզարկության հետ, երբ որ այնտեղ նախարարը Վահան Քերոբյանն, ուղղակի անհամեմատելի է, ու ցանկացած իրան հարգող համաշխարհային ցանկացած մի երկրից օրինակ վերցրեք, ցանկացած մի ուժային կառույցի ղեկավար ուղղակի կարա նայ, ասի Վարդանիկին Վարդանիկի կաբինետը խուզարկելուց ու կամ էկոնոմիկայի նախարարություն գնալուց արդյոք նույն մակարդակի պատրաստվածություն ա պետք, թե ոչ, լրիվ ակնհայտ է։ Այս հարցի պատասխանը գերակնհայտ է, ժողովուրդ ջան։ Ինձ չեք հավատում, Մարտուն Գրիգորյանից հարցրեք։ Ձեր գործընկեր ընդդիմադիր պատգամավորը տարիներ շարունակ պնդել է, որ Վարդանիկի կլանը սպանել է իր մերձավորներին։ Իհարկե հետո գնացել նրան ընտրել է քաղաքապետ, ինչևէ։ Ասում է, պարոն Մինասյան, ասում է, հա, դե կոչ եմ անում ձեզ հրապարակեք բոլոր գործակալների անունները Սովետական Միության օրոք ովքեր են։ Ֆանտաստիկա։ Անենց մեծ սիրով կհրապարակեի ես, պարոն Մինասյան, բայց միթե դուք լինելով ըստ պարոն Կալուգինի Դաշնակցության, որը ըստ պարոն Կալուգինի KGB-ի կողմից վերբովկա եղած կուսակցություն է, այդ կուսակցության անդամ, լավ չգիտեք, որ երբ որ դուք եղել եք իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, ինչ ա տեղի ունեցել այդ գործակալական ցանցերի արխիվների հետ։ Միթե չգիտեք, պարոն Մինասյան։ Իրոք հիմա ուզում եք մեզ համոզեք, որ Ռոբերտ Քոչարյանը ու Դաշնակցությունը Հայաստանում եղել են իշխանություն ու KGB-ի գործակալների արխիվները սիրուն փոխանցել են Սերժ Սարգսյանին, իսկ Սերժ Սարգսյանն էլ, որը էլի մամուլում տարածված տեղեկատվության համաձայն էլի եղել է KGB-ի գործակալ Նարիմանով մականունով, այդ KGB-ի այդ KGB-ի գործակալների արխիվները այսպես սիրուն առոք փառոք փոխանցել է մեզ։ То հələ եթե դաժե մեզ էլ փոխանցեր, միթե ձեզ թվում է, որ մեր շարքերը ներդրված Արթուր Վանեցյանը այդ բոլոր արխիվները սենց սիրուն բերելու է, հեսա ասի, այ գիտեք ինչ կա, վերցրեք ու ուսումնասիրեք ու ծանոթացեք, թե ովքեր են KGB-ի գործակալները։ Ես ձեր մասին ավելի լավ կարծիք եմ, հարգելի ընկերներ։ Ինչևէ, մի հետաքրքիր միտք էլ արտահայտեց պարոն Արծվիկ Մինասյանը, ասում է, դուք մեջբերելով կոնկրետ տարիներ առաջ տեղի ունեցող մի դրվագ, փորձում եք անվանարկել մեր թեկնածուին։ Իրանց թեկնածուն, հիշեցնեմ, Քոչարյանական Դաշնակցության թեկնածուն Վաղարշապատի ընտրություններում մի մարդ է, որը ունի Սաքուլիկ մականունը, որը ինքը վաստակել է իր հալալ քրտինքով։ Ինչպես, բացատրեմ ձեզ։ Մարդը պարոն Մարգարյանի թեկնածուական ատենախոսության պաշտպանության ժամանակ կանգնել է, սենց պատ ա կանգնել կենդանի, վիրավորելով, անպատվելով, խայթելով լրագրողներին, չի թույլ տվել, որ նրանք մտնեն նկարահանեն։ Իրան ոչ մի բան չարած լրագրողներին, երբ որ ներսում ինչ որ տենց բան չէր էլի, ինչ որ վատ բան չէր, ինչ որ ինտիմ բան չէր տեղի ունեցողը, ինչ որ, չգիտեմ, անձնական բան չէր, ատենախոսության պաշտպանություն էր։ Այդ մարդուն օգտագործել են որպես կենդանի վահան։ Հետո Քոչարյանական Դաշնակցությունը այլ ավելի լավ բան չի գտել անելու, այլ ավելի լավ թեկնածու չի գտել Վաղարշապատի, հասկանում եք, Վաղարշապատ, որտեղ գտնվում է Մայր Աթոռը։ Ավելի լավ թեկնածու չի գտել Վաղարշապատի ընտրություններում առաջադրելու համար, տարել առաջադրել է Սաքուլիկ մականունով այդ երիտասարդին, որի միակ ֆունկցիան մինչև այդ եղել է պարոն Մարգարյանի, հանրապետական այլ գործիչների համար տենց լրագրողների մուտք փակել, բացելը, էս անելը, էն անելը, պատ կանգնել։ Պարոն Մինասյան ասում է, դուք որ այդ ասում եք, այդ նշանակում է, որ դուք վախենում եք ու տեսել եք, որ բարձր վարկանիշ ունի։ Պարոն Մինասյան, ախպոր պես էլի։ Անկեղծ էլի։ Միակ տեղը, որտեղ որ Դաշնակցությունը իր դեմքով մասնակցել է ընտրություններին, ես եթե չեմ սխալվում, 2021-ից ի վեր, դա եղել է Իջևանի ընտրությունները։ Ու Իջևանի ընտրություններից հետո Դաշնակցությունը, կարծեմ, մեկը մեկի դեմ էինք ընդեղ էլի, 80-20 եղավ հարաբերակցությունը ձայների։ Այդ 20-ն էլ եղավ այն դեպքում, որ տենց միակ ընդդիմադիր ուժն էիք ուղղակի, երևի տենց մարդիկ չեն կարող չկողմնորոշված բան, տենց մարդիկ են եղել, ուղղակի դա են վերցրել։ 80-20, էդ ա ձեր վարկանիշը մեծ հաշվով։ Մի 5-6 անգամ ավելի պակաս։ Բայց մտածել, որ Վաղարշապատի պես համայնքում կարող է ինչ-որ մի թեկնածու, որի ականունը Սաքուլիկ է, ունենալ լուրջ վարկանիշ, որ մարդը կարող է Վաղարշապատում վեր կենա, ասի, այո, ես ուզում եմ, որ իմ Վաղարշապատ համայնքի ղեկավարը լինի Սաքուլիկը ու ես գնալու եմ նրան քվե տամ, դա կներեք լուրջ չի։ Հետո էլ պարոն Մինասյանը ասում է, ինչի եք վիրավորական էպիտետներ եւ մնացածը օգտագործում։ Պարոն Մինասյան, ախր դուք ձեր առաջադրած թեկնածուների, այս ամբիոնից ձեր գոված ու սենց ֆորա տված թեկնածուների բառապաշարը լսել եք։ Օրինակ, լսել եք, որ Արթուր Վանեցյանի թեկնածուն այդ ընտրություններում, օրինակ, ինչ քարոզարշավային բառապաշար է փորձում օգտագործել։ Չգիտեմ, այնտեղ Արթուր Վանեցյանին բնորոշող ինչքան տենց փողոցային բառ կա, փորձում է այդ բառերը մեզ բան անի։ Օրինակ, վերջերս բան էր արել, ինչ որ բառեր էր օգտագործել, որոնք այս ամբիոնից չեմ էլ ուզում ասեմ, բայց եթե Արթուր Վանեցյանը իրանց այդ խոսույթը չզսպի, այդ բառերը Արթուր Վանեցյանի ճակատին կարելի է դաջել, օրինակ, տենց սիրուն դաջել Արթուր Վանեցյանի ճակատին, մի շարք այլ բառերի հետ։ Կամ ասում է բառապաշարը եւ այլն եւ այլն։ Դուք Իշխան Սաղաթելյանի հարցազրույցները լսել եք, ասենք։ Իշխան Սաղաթելյանի հարցազրույցները Չէ, ոչ մեկ չի լսում իր հարցազրույցները, պարոն Ալեքսանյան, իզուր Դե մենակ ես ինքը գիտի, որ իրանք չեն լսում, գիտի, որ ինքը մտածում է, որ մենք կարող է լսած լինենք, դրա համար այս դալիճ չի մտնում Իշխան Սաղաթելյանը։ Որ լսեք, այդ ելույթները չեք ունենա, ժողովուրդ ջան, ասենք սկսած ցուցական դերանուններից։ Այդ սրանք դրանքով այդ որ խոսում է, այդ սրանքն ու դրանքը մի օր համապատասխան ձևի իրանց ցույց ենք տալու իհարկե, բայց այդ ինչ ձև է։ Հետո կգաք ստեղ Վարդանիկին Վարդանիկ եք ասում, ինչպիսի անարգանք, ոնց կարելի է տենց խոսալ։ Այդ ձեր կուսակցության ղեկավարն է, ասենք։ Ձեր բոլորի ղեկավարն է կուսակցական առնվազն Իշխան Սաղաթելյանը, չէ՞ ճիշտ եմ հիշում։ Իհարկե, դա էլ ձեզ մեծ պատիվ չի բերում, բայց ինչևէ։ Մի խոսքով, հա, վերջում մոռացա ասեմ, իմացա, որ տիկին Մարիա Զախարովան, ՌԴԱԳՆ խոսնակը, խոսել է Գյումրու ձերբակալված քաղաքապետ Վարդանիկի մասին, ասել է, որ իրանք հետևում են գործընթացին։ Դե բնական է, որ տիկին Զախարովան ու Ռուսաստանի մի շարք այլ գործիչներ կհետևեն Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող դատաքրեա իրավական պրոցեսներին։ Վստահաբար Ռուսաստանում հետևելու ոչ մի դատաքրեա իրավական հետաքրքիր պրոցես չկա։ Ռուսաստանում առհասարակ քաղաքականության հետ կապված քրեական գործեր չեն լինում, դատավարություններ չեն լինում կամ եղածներն էլ բնականաբար չափազանց անհետաքրքիր են տիկին Զախարովայի համար եւ տիկին Զախարովան ստիպված է իր հետաքրքրությունը բավարարել Հայաստանում տեղի ունեցող նմանատիպ գործերով, որոնք իհարկե էլի սարերի ու ձորերի տարբերություն ունեն Ռուսաստանում տեղի ունեցողների նկատմամբ, բայց վերջերս պարոն Ռուբինյանի հետ ի դեպ մի հետաքրքիր մտքի էինք եկել, այ օրինակ հարգելի ընդդիմություն, դուք որ հանդես եք գալիս մի Հայաստանը միութենական պետություն մտցնելու բանով, ինչի մի օր չեք գալիս ու այս ամբիոնից չենք խնդրում, որ ձեզ հետ վերաբերվեն այնպես, ինչպես միութենական պետությունում վերաբերվում։